Is the word Armenian mentioned here, and that frustrates Armenians visiting this site. There they are. 1,001 churches lies in the easternmost part of Turkey on the border with Armenia. The Akhurian River serves as that's an open space. The history of Armenia has been a huge open space, and we have to walk through through books, photographs, and popular songs. We hope this video brings out Ani and the ruins of Ani closer to our viewers. Well, as Serik Pamchunis var gel. My feelings are that it's a shame this is on this side of the border, not on the other side of the border. Այդ գեղեցին է, այգոր մի խետ համար։ Բլադակ, այսպես մնացած են հայուրավոր դարիներ, եվ նայցեք այս է գեղեցին, ինչ բարդ ծվով գեցած է, մեզի համար կոնե եգոր թոմյան, բայց առաջին անգամը չկարողացանք այսպիսի վիդեոյի նպատակով արձնագրել այս բոլորը տեսանելի դարձնելու մեր բարեկամներով, որ հասկանան ինչպես է պաշտված այս օղամասը. Հայաստանը այդ ջուրի մյուս կողմ է, այդ ջուրերուն մյուս կողմը Հայաստանը, և այդպես կետը չեմ էլ որ իմ նկարել, բայց վարը կանցնի, և ահա այդտեղը Հայաստանի սկսկանք բարդության մեջ ստարձյալ գաբրիկ, բայց շատ սկայուն ժամանակներ կստորեցով այլ մեզ տարիներու ընտացքին անշուշ շենքերը մաշած են, ինցած են, պլած են, ուզեինք ասոնք հին վիճակին վերացվի, և նոր են դեսնայինք հին վիճակը վերադարձնեին, բայց որ չեմ, որ բական վատկերները գա, կամ ծերկերներս չի գա, պատմության միջոցով անչենք գիտեր, բայց ոչ է բալ դժվարին քորձը պապակնես ասի։ Հաճախ իմ աստուններ հարցկուտան, թե այս հայկականի գեղեցի է, հունականի գեղեցի է, այս կիրերեն նավիլա պաստին չուտինք, որ հեգեգանի գվեցի է, խոսեք, տարեր խոսեք, ասեք, որու է այսի գվեցին։
Când vinc anicala că e timat din saia asta ne menca era vor americani gan ca si gai grocia patni turcio mecen. E isca bes huzice. Huzice ai dimasto vor at cam lăsadzen ca ni masin. Ani hazaru mege gereținero. Ai se cavaiero. E Բոլորս ինչպես է ցիրկիշ երաչ եւ ուրախ ենք եւ հուզված ենք ուրախ ենք որ գտեստանք որ հուզված ենք որովհետեւ այս պլադակներն են որ գտեստանք այս ինձ համար կարեւոր է այս ժաբավենը կարեգամներուց ծունել այդ նպատակին որովհետեւ շատ երես նգարը գտեստանք անի եւ ոչ տեսարանները եւ քոնը ասի գա այս վիդեոյով գրնակ մեր կարեգամները մի քիչ ավելի մոդեցնել այս պատմական քաղաքին եւ քաչալերել եթե հարմարություն արի տլա որ այցելը ներշնչվին քանի անգամ արաքսկեդի մասին խոսած ենք արաքսկեդը մեր աչքին արջևն է եւ ինչ առողջ կետն է դարձես եւ գվայլենք ոթը հիանալի է միակ դխուրը պլադագներն են եւ այդեղ անընդունելի է Եվ ինչպես քիչ առաջ Նանսի Գրիգորյանն ասաց, որ ինչ լավ գլա, եթե թուրք եւ հայ արքեոլոգիստները միասնապար կորձեն եւ զարգացնեն այս տաղամասը։ Ամենս որ այս կնիվի մեր Նյու Ջերսի բարեկամներուն Եր մեր տաշնամին յուր սուրն է դրել յուր օր հասական սուրը մեր կրծքին ականջ չէ դնում մեր լացու կոծին ասացեք եր պարտայե ինչ արեն իմի էլ դրեն ասացեք եր պարտայե Մշակի ձերքից էլ խոպը խլեց, այդ սուրու խոպից մեր շղթան կրեց, բայ մեր շղթայով կապված երի են, դինի են դրեն, բայ մեր շղթայով կապված երի են, դինի են դրեն, դինի են դրենք մարդիկ ինչ կասեն,